Բարի երեկո, դուք դիտում եք բացահարթակ, այսօր իմ հյուրը քրիստոնյա ժողովրդավարական կուսակցության նախագահ Լևոն Շիրինյանն է, բարև ձեզ պարոն Շիրինյան։ Եվ այսպես նախընտրական կրքերը գնալով թեժանում են, մենք արդեն տեսնում ենք, որ Միասնության թևերից Արման Թաթոյանն է հայտարարել, որ լինելու է վարչապետի թեկնածու, Հայաստան դաշինքից Ռոբերտ Քոչարյանը, Ուժեղ Հայաստանն էլ հայտարարում է, որ Սամվել Կարապետյանն է լինելու Հայաստանի Հանրապետության հաջորդ վարչապետը, ամեն դեպքում ես ցիտում եմ հենց իրենց հայտարարությունները, այդ թվում նաև երեկ Նարեկ Կարապետյանը այսպիսի մի հայտարարություն արեց, որ արդեն քննարկում ենք, թե Սամվել Կարապետյանի գլխավորությամբ երբ տեղի ունենա կառավարության նիստ, ինչ հարցեր են քննարկվելու այդ օրակարգում։ Ես կխնդրեմ ընդհանրապես մեկնաբանեք այս իրավիճակը։ Ուրեմն կարծում եմ հիմա ինչ ասելու եմ յուրաքանչյուր հայ գիտի, մի անեկդոտային վիճակ կա, որ ասում է դու էլ ասա։ Հիմա այդ դու էլ ասայի վիճակն է, կարծում եմ դրանց ոչ մեկը չի լինելու վարչապետ, չի էլ կարող լինել։ Ինչու։ Ասեմ ինչու, որովհետև իրենք ինչ ներկայացնեն, չներկայացնեն, երկու ուրեմն բացասական մեր համար, իրենց համար դրական, ուրեմն մեգատրենդի մեջ են, որն է դա։ Իրենք ռուսական սեգմենտ են եւ քրեաօլիգարխիկ։ Քրեականը չգիտեմ ով իշքան, բայց գողապետական, այսպես լութոգրատ իշխանության ներկայացուցիչներ են։ Ուրեմն հետևաբար հեղափոխություն արած ժողովուրդը եւ պատերազմում ծանր պարտություն կրած ու պետությունը պահած ժողովուրդը հիմնականում չի քվեարկելու իրենց օգտին։ Իրենք հոգեբանական ճնշում են գործադրում, ես ասեմ նաեւ հոգեբանական տերորի մի մթնոլորտ, ով ասես վարչապետ եւ այլն։ Մեր ժողովրդին էլ առաջարկում եմ հանկարծ չընկճվեն, չեն լինելու։ Ինչ-որ տոկոս աննշան կտանեն հավանաբար։ Հնարավոր համարում եք առհասարակ ընդդիմադիրների միավորումը եւ առհասարակ ընդդիմությունը, այսպես ասած, վարչապետի մեկ թեկնածուով հանդես գալու այդ գործընթացը, թե ոչ, որովհետեւ այստեղ եթե յուրաքանչյուր ինքն իր արդեն ունի իր թեկնածուն վարչապետի, արդյոք կարծում եք, որ ընդհանուր հայտարարի կարող են։ Ուրեմն ասեմ ձեզ, եթե ես Կոպիրկինի հետ մտերմություն ունենայի, ասեի հաջորդ քայլը ինչ է լինելու, միացնում եք, թե տրոհում եք։ Իրենք ոչինչից տեղյակ չեն դա, չեն էլ կարող իմանալ, ռուսական սեգմենտը կառավարվում է Ռուսաստանի կողմից։ Կիրիենկոյին հոպատական չնշանակեցին։ Այստեղ իրենք որ իրենց ցանկությունը եւ այլն որ դեռ չխաղում։ Ինչպես որ Վարդանյան Ռուբենը հայտնվեց Բաքվում, իր ցանկությունը ընդհանրապես իրականության հետ չբռնեց, այսպես ասեմ։ Այնպես որ իրենք ամեն ինչ կարող են խոսել, բայց դա չի դնելու։ Որովհետև կան տարբեր կարծիքներ, օրինակ ասում են, որ ընդդիմության թեկնածուն վարչապետի լինելու է Ռոբերտ Քոչարյանը, եթե այդ միավորումը տեղի ունենա առհասարակ, որովհետև կա նաև տեսակետ, որ Ռոբերտ Քոչարյանը չի կարող զիջել այդ պաշտոնը կամ այդ աթոռը կամ այդ հավակնությունը որևէ մեկին։ Հորը տնից բերել է, բավոք չի կարող։ Ուրեմն հարցը ինչ է, Քոչարյանը որևէ շանս չունի, որպես անձ իր պատմությունով։ Հիմա իմ վերաբերմունքը չի որ դա է, երկրորդը այդ իմաստով չեմ, այսինքն ինչ հույս ունեն, այդ չեմ կարող ասել, իսկ Սամվել Կարապետյանը օրենսդրական եւ իրավական այնպիսի խոչընդոտների առաջ որ ընդհանրապես հնարավոր չի, երկրորդն էլ քրեակատարողական հիմնարկում է, չէ։ Ուրեմն ուզում եմ ասել, որ սրանք խնդրահարույց անհասկանալի հարցադրումներ են, բայց մի ուրիշ բան կա, ինչու են իրենք։ Իրենք են, որովհետև միանշանակ իմ վերլուծության առումով, որ Ռուսաստանը շարունակում է Հայաստանի հանդեպ նույն քաղաքականությունը, երկիրը պահել ապակայուն եւ պառակտված վիճակում, եւ նա անում է դա։ Այսինքն, պարոն Շիրինյան, ապակայուն վիճակ է առաջանում, չէ՞, անընդհատ այս մարդիկ ասեք դուրս եկեք կամ ցանկացածս դուրս կանք ասեք ոչ թե իրենց հեռուստաընկերությունների դիմաց իրենց եւ Քոչարյանի մասին տեսեք ինչ են ասում, նրա մասին ինչ են ասում, ժողովրդի մասին է պատական, ոչ թե բաներով։ Այնպես որ այդ շանսերը, այդ սոցիոլոգիա իրենց այդ Facebook-ը, TikTok-ներ, այդ բոլոր որևէ արժեք չունի։ Եթե մենք այդպես բայց արհամարանքով չեմ ասում, տեսեք, եթե անկեղծ լինենք, ով ինչ է ասում, այդ նույն ընդդիմությունն էլ ձեզ մյուս ձեր գործընկերներին էլ ասում են գրպանային ընդդիմություն։ Գրպանային կարող են իրենք էլ են գրպանային, իրենք Պուտինի գրպանից են, մենք մեր պետության գրպանից, ուրեմն այդ իմաստով օքեյ ընտիր է, հասկանում եք, Պուտինի գրպանի համար։ Բայց այստեղ դա չի, մենք կայացող կուսակցություն ենք, մենք տեսեք ես քրիստոնյա ժողովրդավարական կուսակցություն կայացնելու համար ես իմ ընկերներով երևի 6
տարի է, որ աշխատում եմ եւ երբեք չեմ ասել, որ դասական են կուսակցություն ունենք, ինչ որ կա, ունենք։ Եվ նա բավականին դեր է խաղացել ինչպես երևացող եւ չերևացող։ Հիմա իրենք առաջի օրը հայտնվում են եւ ածականի մագդիրով նես կնիքը տրված մեկ հզոր հայրենիք հայտնվում է շինարար օրինաց երկիր, ուրեմն բարգավաճ եւ այլն։ Ես ընդհանրապես ես ասել եմ իմ կարծիքն այդպեսին է, որ ածականով կուսակցություններ վերնագրերով դրանք շինձու են եւ ստեղծվում են երկու օրում, մի օրում։ Երբ օրում ոնց կարող կուսակցություն ստեղծվել։ Դա գաղափարախոսություն է, քաղաքական կյանք է, նա ուրեմն դիրքորոշում է արտաքին, ներքին, երկրի ռեֆորմների կամ ոչ ռեֆորմների կոնցեպցիա է 5 օրում դա հնարավոր է հասցնել, որ փողով չի, որ ես եթե $1 միլիարդ ունեմ, ուրեմն կարող եմ դա այսօր անել։ Պարոն Շիրինյան, այդ դեպքում ինչու չկա մեկ այլ, այսպես ասած, համախմբում, միավորում, ես նկատի ունեմ, տեսեք, նույն Գյումրիի թիմ ընտրությունների ժամանակ, երբ եղավ Եվրադաշինքը, բայց այնտեղ էլ չեղավ, չէ՞, այսպես վերջնական, այսպես ասած, համախմբումը, միավորումը։ Մենք 4-ով սկսեցինք, հետո մենք չմասնակցեցինք, մնաց 3-ը։ Եթե մի օր հետաքրքիր լինեք, ասեմ ինչի համար դա կատարում, բայց այս բարակայում ասեմ ձեզ։ Տեսեք, անցողիկ շեմի հարցը կա, 4% է, եւ Հայաստանում չեմ կարծում, որ կա մի խելագար, որը 4% կթողի, կանցնի 7-8%-ի, չէ՞։ Մանավանդ մեր տեսակի կուսակցություն, որոնք հեղափոխության ընթացքում են ձևավորվել եւ ունեն խնդիրներ, 4-ը հաղթարելի է, 8-ը անշուշտ ոչ, դաշինքի առումով։ Այդ իմաստով հակառակն է, որ չպիտի լինեն տրամաբանականը եւ չեն։ Բայց այստեղ մի ուրիշ բան կա, որ ես ասել եմ, կրկնում եմ, այդ մեր ուժերին, մեր ասեմ, որտեղ ովքեր հեղափոխության աջակցել են, անկեղծ են, պետության հետ են մնացել, կողքին են մնացել, եւ այլն, այդ բարակայում մենք ոչ մեկը չի խանգարում, որ մենք համագործակցենք։ Իմ առաջարկը եղել է մնում է լայն համագործակցություն միմյանց հետ առանձին գնալով ընտրությունների։ Դա ունի նաեւ ճկունության բարակա։ Տեսեք ինչի եմ ասում։ Եթե դինամիկան նայում ենք ՀՇ-ի իշխանությունից հետո Հայաստանում առաջացել իշխանական բևեր, դա բնական է, ինչ որ մի կուսակցության շուրջ, հետո հարահերոցը սկսվել է շուտ արեք, միացեք, առողջ ուժեր բան, ես այն տարիներից միշտ հարցրել եմ, մի հատ առողջ ուժ ասածը ինչ է նշանակում, դա քաղաքական հետ կապ չունի, եւ ինչու անմիջապես շուտ արեք սրանց, հետո սրանց հաղթում են, հաջորդ օրն ասում են բերեք սրանց հաղթեք, որտեղ բան չստացվեց, հիմա, ինչու չի ստացվում, որտեղ դա երկու բևերների այդպիսի բևեռացում մեր մոտ Պարլամենտարիզմ չի առաջացնում, կա պարլամենտ, պարլամենտական կյանք չկա, կոնֆրոնտացիա է, իրար տեսնում եք, ինչ է գամել ներքին համագործակցություն, հիշում եք, Երջանկահիշատակ Գեղամյանի ժամանակ ինչ կատարվեց, վերցվեց, որ լերը մուկ ծնեց, հիմա դրա փոխարեն, որպեսի մենք ունենանք եվրոպական տիպի պարլամենտ, ընդ որում մեր առաջին հանրապետություն չպիտի մոռանանք, պարլամենտական է եղել դասական իմաստով, հիմա այս երանգի կուսակցությունները տարբեր, ասենք քրիստոնյա ժողովրդավարություն, լիբերալ, սոցիալիստական, նույնիսկ կոմունիստական եթե կա եւ այլն, այս կուսակցությունները պիտի ներկայանան, որ ներկապանակը բազմազան լինի, որ դիսկուրս առաջանա։ Տեսեք, ներկապանակը բազմազան պիտի լինի, ես հենց դա եմ հարցնում, բայց այդուամենայնիվ մեզ մոտ ասում են ընտրություններ, հիմա նորից, չէ, ասենք հունիսին կայանում է հերթական ընտրություն ազգային ժողովի։ Միևնույն է, այսպես ասած, քաղաքացիական պայմանագիր կուսակցություն իշխանության Հայաստան դաշինքը Ռոբերտ Քոչարյանի, Սամվել Կարապետյանի ուժը, այսինքն էլի հիմնական կարծես թե մրցակցություն գնում է այս ուժերի միջև։ Բնականաբար բոլոր հարցումներով այս պահին առաջատարը քաղաքացիական պայմանագիրն է, դուք էլ ասում եք, որ մյուսները առհասարակ շատ հազիվ թե կարողանան շեմը հաղթահարել, բայց ամեն դեպքում գնում է հիմնական մրցակցությունը այս ուժերի միջև։ Ուրեմն տեսեք, արտաքին պայքարն է, մենք արդյունքը կտեսնենք ամսի 7-ին։ Երբ որ կլինի կվերջանա։ Եվ օրինակ ես ենթադրում եմ, որ մենք որ աշխատում ենք բոլորովին այլ մեթոդներով, իհարկե ռեսուրսի ոչ անհամեմատելի վիճակ եւ այլն մենք անցնելու ենք։ Այն ժամանակ գնահատենք, կանխավ երբ որ գնահատում ենք, որ սա, այդ դեպքում լավ չի լինում։ Լավ չի լինում, արդյունքը լավ չի լինում, ոչ թե ինչ որ բան է լինում։ Այնպես որ
բայց ես նորից կրկնեմ, որ դեմոկրատական ուժերին բոլոր նրանց առաջարկել եմ լայն համագործակցություն, որովհետեւ ժողովուրդը չասի թե ինչու չեք միավորվում, դե ես բացատրեցի ինչուի հարցը կա, տոկոսներ եւ այլն, նաեւ քաղաքական կուսակցությունների իրենց տեսակը խորհրդարանում ունենալու, օրինակ, եթե մեր բարական է ԿԴՄ-ները գիտեք Եվրոպայի լավագույն կուսակցություններն են, լավագույն արդյունքներով։ Օրինակ Գերմանիայի քրիստոնյա-դեմոկրատական, Ավստրիայի աշխատանքի կուսակցություն, Նիդերլանդներ, որոնք հետպատերազմյան Հիտլերից հետո շրջանում իրենց պետությունները դարձրել են ծաղկուն հզոր պետությունների։ Ուրեմն ինչ եմ ուզում ասել, ասենք ենթադրենք մենք ենք լինում խորհրդարանում, մենք ԿԴՄ-ների միջազգային համագործակցություն կա։ Այդ բարիքը բերում ենք Հայաստան։ Քանի որ դուք խոսեցիք համագործակցությունից մինչև ԿԴՄ-ների միջազգային համագործակցության անցնելը, հիշում եմ, որ դեռ 1 ամիս առաջ, 2 ամիս առաջ ընդդիմադիր ուժերը հայտարարում են, որ իրենք որևէ մեկի հետ չեն համագործակցելու, ամեն մեկը գնալու է, այսպես ասած, իր ճանապարհով, մասնակցելու է ընտրությանը հենց ինքնուրույն, առանց դաշինքի, բայց վերջին этаպում, վերջին օրերին մենք տեսնում ենք, որ հենց նույն այդ կուսակցությունները, որոնք դեռ 1 ամիս առաջ հայտարարում էին, որ չեն համագործակցելու, դաշինքներ չեն լինելու, հիմա արդեն հայտարարում են, որ դաշինքներ կլինեն, համագործակցություններ կլինեն այս կամ այն ուժերի հետ։ Ինչու այսպես կտրուկ փոխվեց։ Ես ուրիշի փոխարեն չեմ ուզում պատասխանել։ Ես որպես կուսակցության նախագահ երբեք նման հայտարարություն չեմ արել։ Ես նկատում եմ նույն ընդդիմադիրներին, կապ չունի Սամվել Կարապետյանի ուժը թե մյուսի ուժը։ Այստեղ նայեցեք, նախ ներքին շարժեր կան, որ ինձ համար հետաքրքիր։ Ինչ փոխվեց։ Ես ուզում եմ հասկանալ, սկզբում դուք մտածում ես, որ միայնակ կարող ես հաղթահարել, հիմա մտածում ես պետք է համագործակցել։ Ուրեմն տեխնոլոգիաներ կան եւ իրենց նպատակ կարող անցնելը չի, եթե թույլ կուսակցությունը, որ 6% կտանի, գնում դաշինքի մեջ է մտնում մի 8%-անոց դառնալու համար, ինքնին կասկածելի է, չէ՞։ Երկրորդը, հոգեբանական տերոր կա, կարծես տերորը շատ վատ իմաստով չէ։ Ինչու չեք միավորվում։ Երևի գնում են բանի, ինչ ասեմ, զոհ են դառնում նման քարոշչությանը, իսկ եթե ներքին շարժեր կան, դուք տեսնում եք, որ չէ, ժողովրդավարների համախմբի մեջ մեկ էլ հայտնվում է մեկը, որ հեչ կապ չուներ, այսօր ժողովրդավար է, հետո ուրիշ բան է լինում։ Օրինաց երկիրը հիշում եք, ուրեմն սա սովետական հին քաղտեխնոլոգիա է Ռուսաստանից եկած, այսօր էլ մնում է։ Ես դրա համար կարող եմ մեր կուսակցության համար ասել, որ մենք սկզբունքային այդպիսի հայտարարություն արել ենք, որ համագործակցության միշտ ենք պատրաստ, եւ մենք գնանք զուգահեռ գնանք։ Զուգահեռ եւ իրար հետ համագործակցել։ Վերջին հարցազրույցի ժամանակ նաեւ ասացիք, որ ընտրություններից հետո Ռուսաստանը Հայաստանում հետընտրական ցնցումներ է հրահրել։ Ցանկությունը, նա անպայման ուզում է, որովհետեւ ես ասեմ, իմ պատկերացումը չի փոխվել, հակառակը։ Ռուսաստանում նույնիսկ ես ում որ ասեցիք ռուսական սեգմենտի, որոնց ես անվանում եմ ռևանշիստներ, դուք ընդդիմություն եք ասում, այսինքն սրանք ընդդիմություն են, եթե դու պետականության, անկախությանը, ոչ թե ԿԲ-ին, որտեղ խորհրդարանի ես։ Հիմա սրանց ռուսները ընդհանրապես իրենք չեն հետաքրքրում։ Իհարկե համագրում են ոչ թե մեզ, այլ իրենց են համագրում։ Ռուսներին հետաքրքիր է ապակայուն տրոհվող եւ չկայունացող, չզորացող Հայաստան, ինչ որ անում են իրենց ձեռքերով։ Դա միանշանակ է, որովհետև ռուսկի միրը որևէ իշխանության ներկայացուցիչ Ռուսաստանի չի ասել, որ ռուսկի միր ստեղծելու իդեալը իրենց քաղաքական ինչով եք վստահ, ինչով եք համոզված, որ քաղաքագետի գիտելիք Ռուսաստանը Հայաստանը, քաղաքագետի գիտելիքներով, պատմական զուգահեռներով եւ գլխավորը Հայաստանի եւ Ռուսաստանի շահերի անհամատեղելիությամբ, ազգային պետական շահերը։ Նրանց ազգային պետական շահը միշտ ուրեմն զուգահեռ է գնում, ավելի շուտ գերատասել լինում Ադրբեջանի եւ Վրաստանի հետ, քան Հայաստանը միշտ եղել է զոհի կարգավիճակում, ինչու։ Իմիջիայլոց ասեմ, Լևոն Շանթը դա ամենաժամանակին ասել է, որտեղ մենք ավելի թույլ ենք, ավելի անկազմակերպ, քան վրացիք եւ ադրբեջանցիների ժամանակին։ Եթե այս հարաբերակցությունը փոխվել է, եւ նաեւ ավանդական վերաբերմունք կա Ռուսաստանի իշխանության կողմից հայ իշխանությունների կամ էլիտա ասենք, որոնք էլիտա չեն, բայց ես էլիտա ասեմ հայ էլիտայի հանդեպ։
իրենք ադրբեջանցիների հետ զգուշավոր են աշխ, ոչ թե սիրում են, բան զգուշավոր են եւ միշտ գործարքների են գնում հաջուկով։ Այս վերջինն էլ Ալիևի հետ գնացին։ Վրացի վերնախավին հարգում են, հայությանը այդ կներեք արմյաշկա, որ ասվել է, այն վերնախավին է։ Նույնիսկ Լորիս Մելիքովը, որ Ռուսաստանի վարչապետն էր, իրենք իրեն արմյաշկա էին ասում։ Իրենց վերաբերմունքը չի փոխվել։ Եվ այդ վերաբերմունքը վերջին անգամ դրսևորվեց Արցախում 8 ռազմաքաղաքական ղեկավարի, որ ասում են Բաքու հանձնել, որտեղ իրենք հանձնեցին։ Այսինքն դրանով եք նաև պայմանավորվում, որ վստահ եք հետընտրական ցուցումները հրահրելու Ռուսաստանը։ Աշխատելու է, կանի թե չէ, բացառապես իրենից չի կախված։ Մենք ինչպես կաշխատենք եւ մեր իրավական համագարքը, անվտանգության ծառայությունները իմ ասածը կընդունեն անգեղծորեն, թե պիտի բոլշևիկ խաղան։ Եթե խաղացին, մեզ համար աղետաբեր կլինի։ Մինչդեռ հակառակ բարակայում, եթե չհաջողվեց ու օրինակի Այսինքն դուք կարծում եք, որ ԱԱՑ-ն պետք է ավելի ուշադրի լինի։ Հաստատ, ոչ միայն ԱԱՑ-ը, ժողովուրդն է զգոմ դրնի։ Հասկանա շահը Ինչ սպասել առաջիկայում, պարոն Շիրինյան, այս մեր երկրի ներքաղաքական կյանքում հաշվի առնելով, որ առջևում ընտրություններ են, տարբեր հայտարարություններ են հնչում տարբեր ուժերի կողմից, խոստումներ են հնչում։ Դե դա քամի շատ է լինելու, 300 աշխատատեղ, միջուկային 300,000 300,000, դե 300 էլ չի լինելու, դրա համար ասեց, իրոնիա կար։ Եվ նման բաներ, եւ բան են հնարեն, ինչ են ասում, ուժեղ վարչապետ հերիք չէր, ուժեղ խաղաղություն։ Հայոց լեզվով կարող է մեկը բացատրի, թե ուժեղ խաղաղություն ինչ է։ Ուրեմն այսպիսի բաներ ծնակնդու նման օտար եւ մեզ համար ոչ հարազատ։ Դա լինելու է, բայց ես կուզենայի, որ մենք օրինակ շատ հանգիստ պատրաստվում ենք ընտրությունների աստիճանաբար ճնշումը մեծացնելով հաշվարկով։ Ինչ կստացվի, չգիտեմ։ Ինչ ճնշում եք մեծացնում։ Հասարակության մեջ ճնշում պայմանական է, էլի ներկայություն ապահովել եւ այն ճնշում ինչ պետք է լինի։ Ուզում եմ ասել, որ այդ ճնշման բանը հանգիստ բարձրացվեր եւ մենք հանգիստ ընտրություններ անեինք։ Ես կարծում եմ, որ եթե այդ ստրատեգիայով մենք գնացենք, հաղթելու ենք հաստատ։ Ես նաև ինչ եմ ուզում հարցնել, տեսեք, վերջերս երբ թիմ ընտրություններին վաղարշապատում, չգիտեմ, տեղյակ եք թե չէ, Հարություն Մկրտչյանի գրառումը Հանրապետություն կուսակցության հետ կապված։ Ես ասեմ, այո, տեղյակ եմ, բայց քանի որ Հանրապետություն կուսակցության հետ նորմալ հարաբերություններ ունենք, չեմ ուզում մենավ։ Ինձ հետաքրքիր է, որ նախընտրական этаպում, որ որոշակի այսպես ասած խմորումներ են գրում նաև այդ թևում։ Նայեցեք, ես կգնան երևի, եւ բնական է երևի, որովհետեւ այդտեղ մեղադրանք կա, որ Հանրապետությունը այսպես ասած շեղվել է իր արևմտամետ սկզբունքներից, կարծես թե։ Ես դա դժվարանում եմ ասել, բայց ուրիշ բան եմ ուզում ասել։ Ես այդ արևմտամետ, արևելամետ, եւ այլն Եթե դուք տեսել եք, ձեզ մոտ երբեք չեմ օգտագործել։ Մենք պիտի լինենք որպես ժողովուրդ հայամետ, մեկ պարադոքսալ է հայամետ, իսկ Հայաստանի քաղաքականությունը եւ ստրատեգիան պետք է լինի Հայաստանակենտրոն։ Երբ որ մենք կլինենք Հայաստանակենտրոն, բոլորի հետ կհարաբերվենք արևմուտքի հետ, բոլորին է, օքեյ, ոնց որ Հնդկաստան եւ այլն, Հնդկաստան ոչ արևելքը, ոչ արևմուտքը եւ այլն, ոչ էլ ավանդական մեր դաշնակիցն է, բայց առաջինը ձեռք մեկնեց ինքը մեզ համար եւ այլն։ Եթե մենք այս սպեկտրն այդ դնում ենք, մեր դաշնակիցներին վանում ենք։ Կարևորը, ինչպես դուք եք ասում, լինել հայամետ, Հայաստանակենտրոն։ Իհարկե։ Շնորհակալություն։ Հիշեցնեմ իմ հյուրը Քրիստոնյա ժողովրդավարական կուսակցության նախագահ Լևոն Շիրինյանն էր, շնորհակալություն ուշադրության համար, հաջողություն։